Երեք մարտի 18-ին Վանաձոր քաղաքի Աղայան փողոցում գտնվող փրփրապլաստի արտադրամասում հրդեհ է բռնկվել։ Լոռու մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնից տեղեկացնում են, որ ահազանգ նստացել են ժամը 15:46-ին։ Ունենք երկու քառակուսի, 2000 քառակուսի մետր տարածք, որը ապրանքով լի է եղել պենոպլաստով և վայրվել է ամբողջությամբ։ Հրդեհը մարելու համար դեպքի վայր են մեկնել ներքին գործերի նախարարության, փրկարարական ծառայության, մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբն ու Հրշեջ փրկարարական ջոկատից երկու մարտական հաշվարկ։ Մարտիկ չեն եղել, վիրավոր և ուժեղ չուք։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 16:20-ին, մարվել 17:09-ին, այրվել են արտադրամասի շենքի տանիքից մի հատված, 15 հաստոց և առկա փրփրապլաստը։ Հրդեհի պատճառները պարզելու համար տարվում է հետաքննություն։ Լուսինե Փարսադանյան, Լիլիթ Յոլչյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։